nasıl bir pozisyon verebilir? Kaçacağız. Karol'un afili var değil mi? Ben Galov 2020-2022 şans açıcı testi bu arası diyeceğim bu kadar bulamadım. Dima afili mutluyum. Mahmut Otasak'tan tutamıştı. Yevan Çatari, Yevan Çatari հրապարակ վաց է 5%, այստանք հրապարակ են 6-6-7 ու աստայվան թիվը միայն նկարջության պրոտուկտ է, որովհետև այն չապազածված է շիրտ երկու մախան։ Բայր մի կուտում ենք, տտեսականը չէ, մի կիչ ավելի ուշի կարով է ներմություն չեք 2000 մեկենա, 2000 խլամ, մենք արդեր Երևանում կարծես թե ունեն 650,000 մեկենա, որոնց տեղավոր էր պարզապես հանդուլով պահանջում է 45-40 կիլոմետր, կաղաք ենթարում ակեսն 2000 մետր, ինչպես են ասում հայերեն արդյունք, հասվյաց, տրանսպորտային համբերից, համբերից, հայերեն արդյունք, մյուս խաղերն է, որ 20-30 աճով ծավայությունում է երևոտ անկարծունամերություն են 18-18, մի� Վերջով ով ինչ կոնտրակտ է կամ ծկավատումի, հոցում ինչ կանալական հանդանի։ Գիտեք, ասեք, իմ ժամանակ խնդրի է տերես, ոչ ավել կանտրակտը միլիոն տոնա, չի գիտեմ ինչի, չի գիտեմ, պետք երկե չգրել է։ Հետևանդյանդը չեմ ասել, որտեղ բարձ մեջտում չկա։ Այսիք կարուցվածկեն աջի տեսակիտից մի ակաջողը, որ մի փոգրավել է աջել կանտրկտեսում, ու տտոքոսում ուշատով արձնակրությում։ Հիս, այն երևակայի, երևակայության դեպքում կարել է դա անվանել որև է երևություն։ Ներդրումները։ Պետություն այդպես էլ չասեց ներդրումների, չի մերջ են որոշի իր բանա ներդրում, ով ուզում հասկանում։ Որնակի Ընտարպես համախարում ենք են արդյուգրասում ենք, համախարում պարը վերապետն ամորդիզացիան, որտեղ երկու կոնտենենտ կաղ։ Կոնտենենտ, որը պետք է ովի հիմնական կապիտակովերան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 anın Հանդան ամորդիզացան ավերասնում։ Այսինքն հիմնական ֆոնդը, որ երեն դուրս է, կվեք էլ չի գնում, չի հանում։ Դրա համար ոչ ինչ երջանայք 3% իրանց տապաստակերով ներդրումները, այն տեսքով ինչ տեսքով նա ներդրումները հասկանում են, որպես հիմնական կապիտալի տալերի վերանոր կմանում։ 20 տարի ասում։ Ձեր ժամանակները ասում աստուծում, փոխը Եթե ամորդիզացին համախարմ երկին արդյութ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 յ Նախող երկու նախագաների բանուս, նանց է չեք կարում եղ բարում, անթա ձեր արեստականակի ինչ երբ էք, եմ ես դրա հակասականության կանդադարում։ Սոցալական սոցանիշները երկու տարը իշխանությանին, առաջի տարին անցատարին, երեկու տոքոս աշխատ
հավարձը բարձրացել, մենք այս տոկոս գնաճումը թե լավ է, ընդհանրապես աշխատավարձը բարձրացել է 9.7%, գնաճը 4.2%, կարծես թե 5.5% լավ է կապվում, գնաճ աշխատավարձի համատարած բարձրացում չի եղել, տոշակի դա լինելու է միայն այս տարվա հովանը։ Բայց այստեղ էլ հարց կա, այստեղ էլ հարց կա, այն կուտակային, որ ներդրվել է, հաշվում է որպես եկամուտ։ Մնաք ես տարի, որ մենք ասում ենք 5.9% աշխատավարձ, այդ չէ եղել, այդ աշխատավարձ, մենք կուտակային ինչ-որ փոխանցում են, որը ծողսել,